Workshop-ը որպես այդպեսին սկսվեց ավելի շատ ուսուցողական, թե ոնց կարելի ընդհանուր կպցնել լեղած JavaScript ծրագրին ուրիշ ընկերությունների API-ները։ Workshop-ի ընթացքում մենք օգտագործեցինք JS լեզուն, իրան Node.js-ը, մենք ստեղծեցինք մեր սեփական սերվերը Express.js-ով, օգտագործեցինք Socket.io-ն, որով կապ հաստատեցինք front-end-ի ու back-end-ի միջև, այդ ինֆորմացիայի փոխանակումը դրանով իրականացրինք։ Թումայի workshop-ը հիմնականում սկսեցինք որպես իդեա, ոնց որ առաջարկվեց տարբեր API-ների ինտեգրացիա, այսինքն եթե ունեք սարքած արդեն ծրագիր, այդ ծրագիրը ոնց ինտեգրացնեք ուրիշ ընկերությունների տրամադրած API-ներին, որպեսզի աշխատեք համատեղ իրանց ծրագրերի։ Մարդիկ ինչ կատարվում է tweet են անում, ու հիմք ընդունելով դա, մենք վերցրել ենք Google Map-ը, ու երբ որ մենք Google Map-ի վրա ինչ-որ location ենք սերչանում, մեզ բերում է մեր սերչ արած կետի 5 կիլոմետր շարժվողով բոլոր արած Twitter-ը, ու մենք հասկանում ենք, ասենք Երևանում ինչ է կատարվում։ Workshop-ին հետաքրքիր այնքանով, որ ես մինչև այդ չէի աշխատել Socket.io-ի հետ, ու այս լրիվ նորություն էր, ասենք լրիվ նոր փորձ էր, որ ստեղ կատարվեց, որ ստեղ ստացա, իմացա։